պահպանիր ինձ, ով Աստված, քեզ եմ ապավինում։ Տիրոջն ասացի. «Դու ես իմ Տերը, քեզնից բացի ուրախություն չունեմ»։ Երկրի վրա ինչ փառահեղ են սրբերը, ամբողջ փափագս է նրանց հետ լինել։ Բազմաթիվ ցավերով են հարվածվելու նրանք, որոնք ուրիշ աստվածների հետևից են վազում, բայց ես զոհերի արյուն չեմ ընծայելու նրանց, նրանց անունն անգամ բերանս չեմ առնելու։ Տեր, դու ես իմ ժառանգությունը, ինձ վիճակված բաժինը, և իմ բաժինը։ Դու ինձ կտաս, ինձ ընկած վիճակն ինչ հաճելի է ինձ, իսկապես մի շնորհ, որ ինձ խինդով է լցնում, օրհնաբանում եմ Տիրոջը, որ իր խորհուրդով առաջնորդում է ինձ, նույնիսկ գիշերը խրատում է ինձ, խղճմտանքիս միջոցով։ Տիրոջը միշտ իմ առջև ներկա ունեմ, երբ նա իմ կողքին է, ոչինչ չի կարող սասանել ինձ։ Ահա թե ինչու սիրտս ուրախ է, հոգիս կատարյալ ցնծության մեջ է, և մարմինս վստահությամբ է հանգիստ առնում, որովհետև գիտեմ, որ ինձ մեռելների աշխարհում չես թողնելու, և չես թողնի, որ քո հավատարիմ ծառայի մարմինը փտություն տեսնի։ Կյանքի ճամփան ես ցույց տալիս ինձ, ներկայությունդ ցնծությամբ է լցնում ինձ, և քո մոտ լինելը հավիտենական երջանկություն է։